Կինավակյան կայացավ կանանց ֆորումը, որի այսպես ասած շեշտադրումները եւ ազգային գաղափարներն էին եւ նաեւ այն այսօրվա դացիստական դրսեւորումները, որոնք կան։ Ինչ կասեք դուք այս մասին ֆորումի եւ ընդհանրապես այն իրավիճակի ինչ տիրում է հիմա։ Այո, լավ է, որ Ռուսաստանի հետ Հայաստանի դաշինք միություն այս հասարակական կազմակերպությունը պարոն Բաբուխանյանի ղեկավարությամբ միշտապես ակտիվ է պահում մեր հասարակության կարևոր հատվածին, որը իր կողնորոշումը պատմականից եկած կապում է անշուշտ Ռուսաստանի հետ, ինչպես այստեղ ասվեց, այլ բանդարերի ընթացքում չի հորինել մեր պատմական փորձառությունը, եւ Ռուսաստանն է, որ տեր է կանգնել Արևելյան Հայաստանի այս հատվածին, եւ միջև օրս այն կա, գոյություն ունի, եւ հույս ունենք, որ նաեւ կընթարցակվի էլի Ռուսաստանի հովանու ներքո եւ նրա հետ միասին դաշնակցած։ Այնպես որ մեր այս ժամանակաշրջանում, երբ աշխարհը տակնու վրա է եղած, իսկ սա վաղուց կազմակերպված, ծրագրված եւ պլանավորված գործընթաց էր դեռևս առաջի համաշխարհային պատերազմից, որ թիրախավորել էին Ռուսաստանը, նաեւ քրիստոնյա Հայաստանը, արևմտյա Հայաստանը եւ հայերին ցեղասպանեցին նաեւ հենց այդ պատերվակով, որպեսի քրիստոնյա հավատարիմ եւ կարեւոր դիրք գրավող հայությանը արևմտյան Հայաստանում ոչնչացնեն, որպեսի Ռուսաստանը զրկվի կարևոր այդ հիմնա սյունից, Օսմանյան կայսրության տարածքի այդ հատվածից։ Այնպես որ նաև Ղարաբաղյան հարցը փաստորեն առաջի համաշխարհային պատերազմի արդյունք էր, որ նաև փոխանցվեց Մեծ Բրիտանիայի ճնշման եւ այդ ուժերի ազդեցության ճնշման ներքո է, որ փոխանցվեց Ադրբեջանին մահմեդականացնելու եւ հայաթափելու ծրագրով, եւ փաստորեն Ռուսաստանը, որը ցարական կայսրությունը կործանվել էր եւ այն ուժը չուներ, որպեսի պայքարեր, ստիպված համաձայնվեց, եւ դա չի նշանակում, որ դա ասենք Լենինյան, Ստալինյան, դա քաղաքական միջազգային հարաբերությունների արդյունք էր, եւ նաեւ այս 44 օրյա պատերազմը եւս ցույց տվեց, որ միջազգային ուժերը շահագրգռված են մեր տարածքային հարցերով, եւ պետք է փնտրել ամեն ինչի հիմքը այնտեղ, ոչ այն Տեսեք, հիմա հնարավորինս Հայաստանի պետական մակարդակով փորձում են չեզոքություն պահպանել, հա, այս իրավիճակում, որքանով է սա ընդունելի, եւ հիմնական, այսպես ասած, փաստարկն այն է, որ երկու կողմում էլ ունենք սփյուռք, նկատի ունեմ եւ Ուկրաինայում եւ Ռուսաստանում։ Ինչ կասեք այս մասին եւ ինչ կարող ենք անել սփյուռքի համար եւ ինչ չենք անում։ Դե սփյուռքը դրսում միշտ էլ վտանգված է։ Մենք ունեցանք, տեսանք Սիրիայի օրինակը, հետո Լիբանանի օրինակը, սփյուռքը դրսում, Իրաքի դրանից առաջ օրինակը, միշտ էլ սփյուռքը դրսում վտանգված է։ Եթե մեր ազգային ղեկավարությունը սփյուռքի ժամանակին եւ մինչեւ օրս էլ կարողանա ճիշտ կողմնորոշել հայության, ոչ թե ասի, որտեղ ուզում եք գնացեք, ուզում եք Հայաստան, ուզում եք դուրս, դա սխալ է, եթե իրենք պատասխանատվություն վերցրել են համայնքը ղեկավարելու, նրանք պետք է ճիշտ կողմնորոշեն, պարզ գիտենալով, որ դրսում, այլ երկրներում, օտար երկրներում, մանավանդ արևմտյան երկրներում դատապարտված են ձուլման։ Հիմա նույնը Սիրիայի ճգնաժամի ժամանակ ասեցին, ովքեր ուզում են գնան Հայաստան, թող գնան Հայաստան, ովքեր ուզում են գնալ այլ երկրներ, թող գնան, ազատ է։ Այստեղ դեմոկրատիա խաղալը դա անխոհեմություն է, որովհետև պարզ է, որ արդեն երկրորդ, երրորդ ցերնդից արևմուտքի երկրներում ձուլարան է, իսկ հայապահպանված, այսպես ասած, Սիրիայի կամ Լիբանանի հայությունը գնում է պոտենցիալ հանձնվելու այդ մսաղացին, փաստորեն ազգային մսաղացին։ Իսկ բայց ինչից են խուսափում, ինչու են խուսափում Հայաստան կողմնորոշելու, Հայաստան ներգաղթին աջակցելու, Հայաստանում բնակարաններ կառուցելու շտաբ, որպեսի տեղավորեն նրանց,
այդ բանից մենք այսքան 30 տարվա մեջ ինչքան էլ ազատ, անկախ եղանք եւ մեր ազգային կուսակցություններն էլ եկան, առանձին դեպքերում էլ մշտական կոալիցիա եղան իշխանությունների հետ, բայց էլի չլսեցինք նրանցից հայրենադարձության ներգաղթի կոչ, նույնիսկ կրիտիկական պահերին, ասում եմ, Սիրիայի ճգնաժամի ժամանակ, ընդհակառակը, նրանք ազատություն տվեցին, ուր ուզում եք գնացեք, այսինքն այդպես հոտ չեն ղեկավարում, այդպես համայնք չեն ղեկավարում, այդպես համայնքը տանում են փոշիացման և ձուլման և անհետացման։ Եվ այսօր նաև Սփյուռքի նախարարություն չունենք, արդյոք մի հանձնակատար կարողանար, այսպես ասած, ողջ գործընթացը իրականացնել։ Սփյուռքի նախարարության 10 տարիների ընթացքում նախարարուհին Հրանուշ Հակոբյանը, տիկին Հրանուշ Հակոբյանը կարողացավ համախմբել, մերձեցնել, ընդհուպ մինչև ջերմացնել հարաբերությունները հայրենիքի և Սփյուռքի և ներդրումներ և այլն խթաներ։ Իհարկե այդպիսի ղեկավար ունենալուց հետո և դրա արդյունք, նրա գործունեության արդյունքում 22,000 սիրիահայ փրկվեց և եկավ Հայաստան և հիմա շատ կարելի է լսել արևմտահայերեն խոսքը հայրենիքում և տարբեր հիմնարկներ, այդ թվում նաև գիտությունների ակադեմիայի տարբեր ինստիտուտներ, մեր ինստիտուտը եւս ընդունեցինք սիրիահայերին ջերմությամբ, սիրով և եղբայրաբար։ Այնպես որ նրանք դժվարություններ ճիշտ է տեսան, բայց դա ժամանակավոր է, որ երկիրն էլ որ գնային, նրանք պիտի այդ դժվարությունները ունեին, ոչ ոք պոտնոցի մեջ, ընդհակառակը կանադաներում, ամերիկաներում նրանք իրենց մասնագիտություններով չաշխատեցին, բժիշկներ էին եւ այլեւ, իսկ Հայաստանում կարողացան տեղավորվել իրենց մասնագիտություններով եւ շարունակել եւ հաջողություններ հասնել։ Անշուշտ Սփյուռքի նախարարության գործունեությունը անհրաժեշտ է, 10 տարվա մեր Սփյուռքի նախարարության աշխատանքները դրա վկայությունն են և ցույց տվեցին, թե ինչպես պետք է աշխատել իրականում Սփյուռքը հայրենիքի հետ մերձեցնելու և նրանց դեպի արիտուն ծրագրերն էլ ճանաչողական ծրագրեր էին, որտեղ մինչև մարդ չտեսնի ինչ է իրական հայրենիքը, այն ռոմանտիկ գրքային կամ երգերով, որ նրանց դասավանդել են կամ հաղորդել են, այդ ոչ այսպես հոգևոր հայրենիքն է դա, իսկ սա ռեալ հայրենիքն է, իսկական հայրենիքն է, իր դժվարություններով, բայց նաև ժողովրդով, որը իր սիրում է իր հայրենակիցներին, իր Սփյուռքում ճակատագրի բերումով տարածված, ծրված, ձուլվող և փաստորեն փոշիացող իր հայրենակիցներին և ամեն կերպ ուզում է, որ նրանք գան հայրենիք, ճիշտ է, կարող է դժվարություններ, բայց այդ բոլոր դժվարությունները մենք ևս հաղթահարում ենք և ես ինքս հայրենադարձի, 47 թվի հայրենադարձի զավակ եմ և մայրս շատ գոհ է և գնահատում է հայրենիքին իր առածները և հայրենիքի իրեն փոխադարձածը, այնպես որ միայն հայրենիքում է մարդ իրեն ամուրը զգում, ուզեմ բերել մեծ հորս, որը Եգիպտոսից հայրենադարձության կազմակերպիչն էր, Գառնիկ Սվազլյանի խոսքերը, նա ասում էր, մենք չցեղասպանվեցինք, որ Սփյուռքը ստեղծենք և դա ամեն գնով պահելու մասին մտածեք, մենք ցեղասպանվեցի պատմական քաղաքական հանգամանքների բերումով, այժմ ունենք հայրենիքը, այն ժամանակ խորհրդային էր, ծաղկացրեց երկիրը, որպի ողպի հայրենիքից դարձրեց արդյունաբերության, գյուղատնտեսության երկիր, հիմա ազատ, անկախ և Հայաստան ունենք, հիմա ինչու ենք տատամսում, սակարկում, գալ, չգալը, եթե չեք ցանկանում, ուրեմն այդպես գնացեք, փոշիացեք, էլ ձեր հայ մնալու իմաստն ու արժեքը որն է, եթե ոչ հայրենիքում ապրել, հայրենիքին ծառայել, հայրենիքը շենացնել, հայրենիքի համար նաև անհրաժեշտության դեպքում արյուն թափել։ Կարծում եք ելքը միութենական պետության մաս կազմելն է այնուհանդերձ։ Միակ ելքը դա է և 30 տարիների մեր այս անորոշ պատից պատ տարուբերվելը,
օվկիանոսի մեջ համաշխարային կառույցներից կախվածության մեջ ընկնելը վկայեց այն մասին, որ միակ եւ փորձված ելքը դա Ռուսաստանի այդ դաշինքն է, որի շնորհիվ եւ կյանքն է ցույց տալը։ Նայեք շրջապատը, ինչ որ կառուցվել է, եւ գիտություն, եւ մշակույթ, եւ արդյունաբերություն, եւ գյուղատնտեսություն խորթային տարիներին է եղել։ Իսկ մեր ժամանակաշրջանում ճիշտ է, Արցախը նվաճեցինք, բայց էլի թուլության, ամփոփության եւ ոչ ճիշտ դիվանագիտության, քաղաքականության եւ ոչ ճիշտ դաշնակիցների հետ հարաբերվելու արդյունքում կորցրեցինք, կանգնեցինք ջարդած դաշտակի առաջ, որովհետեւ մի քիչ շատ մեծամտացանք, մենք անկախ ենք, ազատ ենք, այդ ինքնանպատակ անկախություն, ազատություն ոչ մեկին դա պետք չի, միայն ինքնախապեություն է դա։ Ազատությունը այ խորթային տարիներին էր, երբ Հայաստանը ուներ եւ իր դրոշը, եւ ազատ հիմնը, եւ հաղթանակում էր, եւ առաջընթաց ուներ, եւ գիտության տեխնիկայի մեջ զարգանում էր, եւ նրա կադրերը փնտրված էին աշխարհով մեկ, դրա համար Միացյալ Նահանգները ամեն առիթով տարավ մեր կրթված մասնագետներին, որոնք գիտական պոտենցիալ էին, գիտական արդյունաբերական կարևոր պոտենցիալ, այնպես որ հիմա կանգնել ենք, չգիտենք որ դուրը մտնենք, Ամերիկա, Ֆրանսիա, այդպես չի լինի։ Նրանցից պատմությունը մեզ ցույց է տվել, նրանցից ինչպես ենք մենք քաշվել տասնամյակ դարերի ընթացքում, Հռոմը, հետո Ֆրանսիան, հետո Ամերիկան, չեմ ասում Մեծ Բրիտանիան, որի նավերը, ինչպես գիտեք, չեն կարող ասել։ Իսկ Ռուսաստանի մենք նույն քրիստոնյա ժողովուրդ ենք, նույն թշնամին ունենք, այդ համաշխարային ուժերը մեզ էլ են թշնամի, նրանց էլ են թշնամի, ուզում են ոչնչացնել քաղաքակրթության օրրան հանդիսացող, մենք որպես մարդկության քաղաքակրթության օրրան, Ռուսաստանը որպես բյուզանդական քաղաքակրթության հետնորդ, դրա համար էլ քաղաքակրթության, նրանք սև ուժերի եւ մութ ուժերի ուժերն են, այնպես որ պատմություն, սա պարզ լեզվով ասած, իսկ պատմական աղբյուրները եւ պատմական փաստերը այդ բոլորը հիմնավորում են, եւ մեր այսօրվա ռեալ իրականությունը նույնպես դրա հիմնավորումն է տալիս։